nici ar și aduce astfel de cântice. Pancume zoave, pe oamenea sfinti, am ca in vorme, dar pe sir, pe cam, pe eruțiună, pe ramurcea ta muzica. Izdat și în acume, vor se ridica pancul cu idenul adus de lipsarea iuțiună, pitișata avem verda se, menințat, aici de ați fost venit, ca cu ați fost venit. Deși în acume, vor merge în astfel, pitișata avem, iar aveți bine, Și nori, iară, Iisusii Hristosii,
Zivo, chandra kan skatareci evo chirajaliats nerratsa, zoren sari evorinats nergatsa i karpus kristoneutyan ravirets'a, yegortsov sanarjan gta, gitelovs char enkamav poratsa ev ivariats gortsots, yes inzen nerratsa, vayints, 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 zorn asem kam zorn khostovanim ziantiven antsankim, anaseli en anorenutyun kim annereli en tsakim. Եվ ամբժշկելի եմ վերքի մեղածը, Աստված թողություն շնորհեսցե։ Այս սուրբս քեզ ու միշտ նոր աշտության և բարեխոս արմիածին, որդին Աստուծոս իշխանությանը, որ տվյալ է քեզ, արձակես ձեզ իսի կապից մեղածի մոտ աղաչեմս քեզ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ողոր մեզցի ձեզ մարդասերն Աստված, և թողություն շնորհեսցե ամենայն հանցանած ձերոց, խոստովանացելոցն և մոռացելոցն։ Եվ ես կարդավս կանայական իշխանության և հրամանավն Աստվածային թեզոր, արձակիցեք հերկրի եղիցի արձակյալ հերկինս, նովին բանիվն արձակեմս ձեզ ամենայն մասնակցութեն է մեղած ձերոց, ի խորորդոց, ի բանից և ի գործոց հանումբոր և որդվո և ուրկույն սրկո, դարձյալ տամս ձեզ ի խորուրդը սրկո եգեղեցվո, թե զոր ինչ գործիցեք բարիս, եղիցի ձեզ ի բարեգործություն և ի փարս հանդերձյալ կենացն։ Սարակյալի եպեսացիներին ուղված թղթից է ընթերցվածս։ Կանայք թող հնազանդ լինեն իրենց մարդկանց, ինչպես կհնազանդվեն տիրոջը, որովհետև մարդն է գլուխը կնոջ, ինչպես որ Քրիստոս գլուխն է եկեղեցու, և ինքն է փրկիչը այդ մարմնի։ Եվ ինչպես եկեղեցին է հնազանդում Քրիստոսին, նույնպես և կանայք թող հնազանդվեն իրենց մարդկանց ամեն ինչում, մարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որպեսզի ավազանի ջրի լվացումով այն մաքրի և իր խոսքով սրբագործի այնպես, որ եկեղեցին իրեն ներկայանա, ամբողջական փառքով, որ ոչ մի արատ կամ ախտեղություն կամ նման բաներից ոչինչ չունենա, այլ լինի սուրբ և անարատ։ Նույն ձևով մարդիկ պարտավոր են սիրել իրենց կանանց, իբրև իրենց մարմինը, ով սիրում է իր կնոջը, ինքն իրեն է սիրում, որովհետև ոչ ոք երբեք իր անձը չի ատում, այլ սնում և խնամում է այն, ինչպես որ Քրիստոս եկեղեցին, քանզի անդամներն ենք նրա մարմնի, նրա մարմնից և նրա ոսկորներից, դրա համար մարդ պիտի թողնի իր հորն ու մորը, և պիտի գնա իր կնոջ հետևից, և երկուսը պիտի լինեն մեկ մարմին։ Այս խորհուրդը մեծ է, բայց ես ասում եմ Քրիստոսի և եկեղեցու վերաբերյալ, դուք էլ նույնպես ամեն մեկդ նույնն արեք, որպեսի յուրաքանչյուր ոք իր կնոջն այնպես սիրի, ինչպես իր անձը և իր կինը
երկնչի իր մարդուց։ Ալելույա, ալելույա, կացե դժխանդած մեկում է, իանդերցս խոսք է ուրս, զարդարյալ եմ պաճության։ Որոնք դեռ չեն դասվել իրենց փոքրիկ թակավորությունը,
այս տարի կազմեն, գտնեն իրենց այդ սիրով երկրորդ անձին և կազմեն հայոց ընտանիք։ Գարեգին առաջին երջանկայի շատակ հայրապետը հետևյալ միսկ է ասում, հայոց եկեղեցի, հայոց ընտանիքը փոքրիկ եկեղեցի։ Կուզենանք այդ փոքրիկ եկեղեցիները բազում լինեն, լինեն մեծ եկեղեցու մեջ և այդ եկեղեցու մեջ փոքրիկ հավատացյալները, այսինքն զավակները բազում լինեն, ունեցեք բազում զավակ, այս օրերին մեր ազգի ավելին է պետ շատ բազում զավակ, շնորհավորում եմ։